Սաթավշյա հեղափոխության օրերի դեժավյու չէ։ Հին մեթոդներով նոր ցույց է ընտրված իշխանության որոշման դեմ։ Գազավորված ըմպելիքներ արտադրողներն այս անգամ էլ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի հետ էին հանդիպում ակնկալում։ Ֆինանսների նախարարությունից այլևս սպասելիք չունեին։ Զանգարել է Մուրբաթ երեկոյան, ասելա, որ ձեր հարցը առայժմ լուծման ընթացքում է։ Ձեր հարցը առայժմ լուծված չի։ Ակցիայի մասնակիցները հաշվարկել են, եթե կառավարության որոշմամբ գազավորված ըմպելիքները ակցիզային հարկով հարկվեն, իրենց արտադրանքի գինը 30%-ով կբարձրանա, սպառումն էլ կնվազի 40%-ով։ Սա էլ կհանգեցնի գործազրկության։ Հայկոլա ընկերությունում մոտ 100 աշխատողի պետք է կրճատեն։ Ըստ ցուցարարների, կառավարությունն այս որոշմամբ փորձում է մոնոպոլիզացնել շուկան։ Ուզում եմ հասկանամ, այս ֆիսկալ խնդիրը լուծելուց, եթե բյուջեի ճեղքեք հակում, այս մարդիկ ինչ են անելու, այս որ հավաքվել են ստեղ, դառնում են գործազուրկ, բայց այս մարդիկ մեր ժողովուրդը չեն, այս մարդիկ մեր ազգի հպարտ քաղաքացիներ չեն։ Երբ ես դառնամ գործազուրկ նույն կառավարության որոշմամբ, ինձ այլ աշխատատեղ կառաջարկեն, ես կունենամ աշխատանք, իհարկե ոչ։ Բողոքի ակցիայի մասնակիցներին վստահեցրել էին փոխվարչապետը խորհրդակցությունից հետո կհանդիպի իրենց։ Խորհրդակցությունն ավարտվեց, բայց ցուցարարներին ընդառաջ եկավ վարչապետի օգնականը։ Նաիրի Սարգսյանը 5 արտադրողի մարտի 19-ին հրավիրեց կառավարություն քննարկման, որին ներկա կլինի նաև ֆինանսների նախարարության ներկայացուցիչը։ Ըստ ցուցարարների, սակայն ֆինանսիստը կոմպետենտ չէ, որ առողջապահական հիմնավորման որոշում կայացնի։ Ֆինանսիստները քննարկում են դիետայի եւ կուրարտալոգիայի խնդիր, որը այս պարագայում ճիշտ չի, որովհետև քննարկում են վնասակարության աստիճան, ուզում են ֆիսկալ խնդիր լուծեն։ Բաղը մեր քննարկմանը առողջապահության նախարարությունից է ներկայացիչ կլինի։ Բողոքի մեկ այլ հասունացող ակցիա փորձում են կանխել ոլորտի մասնագետները։ Վստահեցնում են, ապրիլի 1-ից լցականերում գազի ակցիզային հարկը քաշով հաշվարկելիս գազի գինը չի բարձրանա։ Կիլոգրամով վաճառվող գազի գինը կիլոգրամով կհաշվարկվի։ 200 դրամ աժողությամբ 1 խորանարդ մետր գազը հավասար է 700 գրամ գազի, որի արժեքը մոտ 280 դրամ կլինի, բայց մասնագետները համոզված են, վարորդը գնային փոփոխությունը չի զգա։ Այն ժամանակ, եթե այդ բալոնը լցավորում է 14 խորանարդ մետր 200 դրամով, արժանանալու է 2800 դրամ։ Հիմա եթե լցավորվել է 10 կիլոգրամ, նույն ճշմամբ, նույն ջերմաստիճանով, նույն պայմաններում, ապա նա բնականաբար արժանանալու է, որ նույն 2800 դրամը արդեն կիլոգրամը կարժենա 280 դրամ։ Թեև գազալցականների սեփականատերերը պնդում են, որ գազի գինը կբարձրացնեն, բայց նույնիսկ այս դեպքում ըստ մասնագետների վարորդը չի տուժի։ Ջերմային տատանումները եթե հաշվենք 10-20 դրամով անգամ եթե թանգացնեն, նորից վարորդը շահական վիճակում ա գտնվելու։ Անայթովանիսյան, Վահե Հովսեփյան, Երկին այսօր։